ստեփանակերտի բնակության մշակութային ժամանցային կյանքը առօրյան ավելի հետաքրքիր դառնալու նպատակ։ Արդեն մի ամիս է մշակութային նախարարության կողմից նախաձեռնվել է համերգաշրջան, որի ֆորմատը բացօթյա է, ամեն հինգշաբթի և ուրբաթ օրերը Շառլ Ազնավուրի հրապարակում և Վերածննդի հրապարակում տեղի կունենան բացօթի ֆորմատով համերգներ, որին կմասնակցեն պետական համույթները, ինչպես նաև մշակութային հաստատությունները, նաև պարբերաբար այս շրջանում այդ համերգներին կմասնակցեն նաև Հայաստանից տարբեր խմբեր և անհատ կատարողներ։ Համերգները տեղի կունենան մինչև սեպտեմբերի վերջում։